Գեղարքունիքի մարզի սոտք բնակավայրն է, որը ադրբեջանական վերջին հարձակման թիրախներից մեկն է դարձել։ Թշնամին հարձակման առաջին իսկ րոպեներից թիրախավորել է գյուղը, նրա քաղաքացիական ենթակառուցվածքները։ Տասնյակ տներ են հրետակվել, որոշները դարձել են բնակության համար ոչ պիտանի։ Վնասվել է նաև գյուղապետարանի շենքը։ Տներից շատերի դռները փակ էր, սոտքեցիների մի մասը լքել է բնակավայրն ու հեռացել Վարդենիս կամ այլ բնակավայրեր։ Մի մասն էլ ցերեկային ժամերին վերադառնում է գյուղ խնամելու անասուններին։ Կային մարդիկ, ովքեր ընդհանրապես գյուղից դուրս չեն եկել, նույնիսկ ինտենսիվ հրատակոծության ժամանակ։ 11-ն էր իրգովա։ Կարծված մի դահացի։ Հացի թխվան է անում, ամուսինս պարկավ քնեց, ես էլ մի քիչ նստա պարկա։ Երևի կես ժամից էլի ձեն տվեց աղջի հելի թուրքեր հարձակվել են, պատերազմա սկսել։ Ինչ անեցիք։ Դեղից հելը մեկ է շոր չեմ ճարան, որ հակնեմ, չեմ կայնեն եմ մնացի, ասեմ որդ է գնա, մի չանեմ, մամային կանչի, կանչում եմ, մամ հելի թուրքեր հարձակվել են, պատերազմա, ենք ունիք հելը ասմա, ինչ հալել, ինչ թուրք, ինչ պար աղջիք, ինչ վել ես, հետենց, մի զորով այդ կինգյանը համե գնացել ենք ինդեր նստե, երև մար գումփոսներ գալ եսա, սենց կծկվում ենք մնում։ Մեկ է գնացին գոմի դեմը ինդե, լավ գմպած, երև այդ ժամանակ մեր տունը խպել էր, մեկ է մի կերը պետք ինգյանը տարանենք հաստրը դուպրոցի մոտ, գնում ենք պարկը, ման պարկի, պարկի հանգարծ ասկոլ կաչի կպիք ես, մեկ էր բարձացնը մի կե, տարել եմ հաստրել ենք ինդե, լորև գնացին ժողվորդ, մեկ մնացինք ամուսինս ասես դեր սպասի, կմերնենք կմերնեմ, սաղ կմնամ, սաղ կմնամ, գնամ տենամ կարում եմ, ավտոն խոդեմքյան մենք էլ գնանք։ Հետենց, նստեն են գնացար այո։ Ասում են չեն լքելու իրենց տունը, մնալու են այստեղ, գյուղի հետակոծության ժամանակ վնասվել է նաև էլեկտրականության և կազամատակարման ենթակառուցվածքները, արդեն 5 օր է, ինչ ոչ էլեկտրականություն ունեն, ոչ գազ։ Չնայած սրանք գյուղում մնացած բնակիչներն ասում են, մնալու են այստեղ, 90-ականներից հետո սովոր են նման պայմաններում ապրել։ Մնալու եք գյուղում։ 100%։ Իսկ գոնե ժամանակավորապես չեք լքել, մինչև իրավիճակը հանդարտվի։ Բայց ժամանակը ի՞նչ կամա, մի օր, 10 օր, թա ի՞նչ կամա, դու կարաս ասես։ Բայց ո՞նց գիտամ, լքեմ 10 տարով հետո կյամստե։ Այսինքն մնալու եք։ Անպայման։ Իսկ ընտանիքի համար վախ չունեք։ Իմ ընտանիքն էլ ինձ հետ։ Մնալու եք, ապրեք, եթե հոսանք բան չկա։ Ես էլ ամը, հա, եթե չիմնի, դե կասնենք 90-ի սովետը վեր, կանդվելա հոսանք չկար, ցուրտ էր, ալուր չկար, նույն են բանամը ճակատակ են որով, մենք ուժը փորձեր ունենք, կասնենք, բայց այն ժամանակ Սիգեն լիգներ, Սևան, հիմա էդ էլ չկա, էդ էլ եթե կամ 3 հատ բռնեմ կարող այն գյուլ լեն, ասում դու Հայաստանի բան ես, Վնասաստանի, այն ժամանակ Սիգեն մեզ պահելա։ Վարդենիսի համայնքապետի տեղակալը լրագրողներից հետ զրույցում նշեց, որ քույքագրում են խնդիրները, փորձում են դրանց արագ լուծումներ տալ, այդ թվում լուծել վնասված էլեկտրալարերի և գազատարների վերականգնման հարցը։ Ադրբեջանի սկսած ագրեսիայի արդյունքում վնասվել են կուտ, նորաբակ, սոտք, վերին շորժա, ազատ բնակավայրերը, հանգստած բնակավայրերը դեռ վնասի չափերը չգրտվում են, և աշխատանքներ հետ կապված մեզ մոտ են եկել տարածքային նախարար պարոն Սանոսյանը, մարզպետը գրեթե ամենօրյա ռեժիմով Վարդենիս քաղաքում է գտնվում, Վարդենիս համայնքում է գտնվում, և տարածքային նախարարի հանձնարարությամբ, Հայաստանության կառավարության հանձնարարությամբ արդեն այսօրվանից իրականացվում են չափագրման աշխատանքները և պարզվում են վնասների չափերը, որպեսզի արագացված տեմպերով այդ փոխատուցվի և վերականգնվեն բնակությանը հասցված վնասները։ Մարզպետի գլխավորությամբ, համայնքի ղեկավարի գլխավորությամբ, հենց կրակոցների օրվանից սկսած, սեպտեմբերի 12-ի գիշերվանից սկսված, բոլոր բնակիչներին ցուցաբերվել են պատշաճ օգնություն, որոնց որ կարողացել են տարանել են, որոնք որ կարողացել են ապաստարաններում են եղել, տեղափոխվել են ապաստարաններ, որոնք որ տեղափոխվել են Վարդենիս համայնքից հեռու Մարտունիում, Գավառում, Երևանում, Աբովյանում, տարբեր տեղերում, նման խնդիր չի եղել։ Համենայն դեպս այն բնակիչները, ովքեր դիմել են մեզ կամ մենք հասցրել ենք տեղեկություններ, բոլորին ցուցաբերել ենք անհրաժեշտ օգնությունները։ Սոտքից մհերն ասում է, ընտանիքին դուրս է բերել գյուղից, գույքը սակայն այստեղ է, ինքը եւս։ Դիմյա, դուք ինչքան եք պատրաստում այստեղ մնալ։ Ինչքան, որ մեր անվտանգությունն ապահովի։ Իսկ ընտանիքը հետ բերելու եք հետ։
եթե ապահովի անվտանգությունը, իհարկե։ Իհարկե, եթե դա արդեն պետք է ես լիարժեք վստահ լինեմ։ Իսկ ձեր գույքը բան որտեղ է, ինչ է։ Տանն են, լրիվ տանն են։ 82 ամյա Գրետա տատին էլ մնացել էր սոտքում, ձմեռվա համար կարակ էր հալում։ Ասում է, Երևանի, Մոսկվայի պաչքով կարակները սրամի շերեփի հետ չեն փոխի։ Մատնացույց անելով չամուսնացած լրագրողներիս ասում է, Երևանում լիքը աղջիկներ կան ու քիչ տղաներ, որովհետև սրանմանները չեն ամուսնանում։ Հետո ավելացնում. Ոչ պսակվելն է մի բան, ոչ չպսակվելը, բայց չպսակվես ինչ անես, թրև կաս, քեզ շորեր առնես, հագնես, բա հետո։ Մինչև որ տարիքը պետք է ամուսնացած լինի։ Մասլա, մասլա։ 19 տարեկան, 20 տարեկան ումս ունեցել եմ մի գյուզալ բալա, որ ենա գերեզմանությումը քնած հանգիստ։ Ամուսնանալն էլ չի մի պանի պետքը, երեխա ունենալն էլ չի մի պանի պետքը, բայց նենց մնալն էլ չի մի պանի պետքը։ Հիմա ինչ անենք, դա պսակվենք թե չպսակվենք։ Պսակված չես, նամուսը թաղեմ, էդ ինձ խսեցնում ես, ինչ անել։ Ճիշտ չեմ ասում։ Տատ, մինչև որ տարիքը կարելի ամուսնանալ, արժի ամուսնանալ։ Որ մազերը սպտակի։ Հա, սպտակի էլ արժին, տատ։ Դու արդեն ուշա։ Լա, տատ, կպատմես, ես ինչ ես անում ես նեղ մաջալին, ընդեղ կրակում են դու ստեղ։ Վա, ասմա թուրքին քմի զիբիլ չի, ասաց խո, ասմա ազի զորդի, բողա զորմադի, բա տանջուվելա, նե դրա ծավը տանեմ, նա է աշխատել է, մի չակ գոմա մաքրել, թրիք դուս տվել։ Ես ինչ ես անում բա։ Եղ եմ հալում։ Ձմերվը համար։ Ձմերվը համար յուղ ես անում։ Հա։ Կաղնոտ էլ, չանց ես մին էլ ապսակվար չ Տելևիզորով ես եմ լսել, ասմա Երևան աղջիկները շատ են, տղաները քիչ, դեվ ես ապսակվի, ես նա պսակվի, ես քիչ պիտի լինելի, ճիշտ չեմ ասում։ Հա, լավ, քանի տարեկան ես։ 31։ Ուայ, ես բլամուսնանում ես, ինչ անես։ Չամուսնանամ էլ, արդեն շուտ ա։ Ուշ ա, արդեն։ Ախր ուշ ա, է ուշ, ուշ։ Շխադի դավլավ շորեր արկեց, ուստր ուստր մանիք, բա հետո։ Բավոր ամուսնանըմ կենիք ես ավուզել, ասում եք նա շու բան ինձա։ Ռուսաստան աղջիկը չէ։ Չիտեմ ինչ անա։ Հալը պատմի էլի է, որոշել ես ուղակի չպչասնես յուղը, դրա համար ես հալացում։ Հաչ ես յուղ ինչի եմ այն հալացում։ Լուսի, ես քասի բի պրոմնիք եմ էդ կան խոսա։ Չէ բայ, հետաքրքիր ա, չեմ տեսել սենց բան, ուզում եմ իմանամ։ Ուզում ես իմանաս, էսի կովի մեր արդար, հալալ կովի յուղնա, հարելա, կթելա, պանիր արել, յուղաշինել, որ հարենք, գիտացել չենք, որ թուրքերը վաստալու կյալտեն, զոդը են, մինտեղ են, մինտեղը վեր ունեն, ասել ենք անենք, որ ձմերը քնանք, որ ձետ ուտենք, հասկացար հիմա, իսի հալա, սիրա մի բաժակը փոխիլ չեմ, ուզմա Երևանի յաշիկիլի, ուզմա Մասկվի յաշիկի եղիլի, չեմ փոխի։ Դու ել ապրես, մանենք էլի ամիքը մի պենցորներին ու ամուսնացել չէ։ Ես փոքր եմ, ինքը ինքն ամեց, իրան պետք է առաջ չամուսնացնեմ։ Ինչև ասում ա, ես չամուսնանամ, ինքը չի ամուսնանամ։ Հա, Վովան պետք է ամուսնանա, հետո ես։ Էսի ովա բա։ Վովան ա, Վովան։ Ճամփ եմ բաց եմ, պսակվեմ, ճամփ եմ բացվի։ Դու քո դարդը քաշի։ Հեղա։ Մեր նկարանումների ժամանակ այստեղ էր նաև քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյանը։ ԿԿ ներկայացուցիչները այստեղ էին քնչական գործողություններ կատարելու համար։ Քնչական կոմիտեի ղեկավարն ասաց, որ հարձակման հենց առաջին օրը քրեական վարույթ է նախաձեռնվել։ Ապացույցները հավաքագրելուց հետո դրանք տրամադրեն իրենց գործընկերներին միջազգային արձաններում ներկայացնելու համար։ Հիմնական առաջնային նպատակը այս պահին զննություններով ֆիքսելն է քաղաքացիական ենթակառուցվածներին և օբյեկտներին ասված վնասը։ Ինչպես ինքներդ էլ տեսնում եք, բազմաթիվ քաղաքացիական շենքեր են վնասվել և մեր խնդիրն է նաև այդ վնասները ֆիքսել, հստակեցնել, հետագայում նաև ապրանքագիտական փորձակնությունների միջոցով պարզել նյութական վնասի ընդհանուր արժեքը և այս պահին քնչական խմբերը 3 մարզերում այդ ուղղությամբ գործողություններ են կատարում։ Այստեղ հատկապես պետք է նշել այն հանգամանքը, որ այդ
բնակավայրերի տարածքում կամ դրանց հարակից տարածքում որևէ զինվորական ենթակառուցված կամ զինվորական կոնտինգենտ չի եղել եւ ակնհայտ է, որ Ադրբեջանը ուղիղ թիրախավորել է քաղաքացիական բնակչությանը եւ քաղաքացիական ենթակառուցվածքները։ Զոհեր ունեն քաղաքացիներ։ Այս պայդրությամբ, հաստատված երկու զոհ ունենք քաղաքացիական անձան շրջանակներում, քննությունը այդ առումով շարունակվում է։ Հետագա գործողությունները ինչ է գնելու պարոն Քյարամյան, ձեր հետագա քայլերը։ Ինչ առումով։ Ենթադրենք, չգիտեմ, այդ աշխատանքներն ավարտվեցին քննչական գործողությունները, հետո ինչ է լինելու։ Հա, շատ կարևոր հարց եք տալիս, իրականում այս քաղաքացիական ենթակառուցվածքների տիրախավորումը շատ կարևոր է, որ մենք հստակ ֆիքսենք, որպեսզի միջազգային ատյաններում նաև կարողանանք բարձրացնել այդ հարցերը եւ մեր գործընկերները այդ ուղղությամբ աշխատում են։ Մենք մեր հավաքած ապացույցները կտրամադրենք նաև այդ ատյաններում աշխատող պետական իրավասու կառույցներին։